Շնորհակալություն Լենա Նազարյան, համեցեք Տիկին Նազարյան։ Հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, մենք վերջապես ավարտեցինք ազգային ժողովի նախագահի և փոխնախագահների ընտրության փուլը, հաջողություն եմ մաղթում մեր բոլոր ընտրված գործընկերներին։ Հարգելի պարոն Ղազինյանը, ցավոք այստեղ չէ, ասաց, որ կանայք, երբ իր անունն են տալիս, նա չի պատասխանում կանանց։ Ուրեմն, երբ մի պատգամավոր, մեկ այլ պատգամավորի հարցադրում է անում, կարծում եմ էթիկապես ճիշտ է պատասխանել ըստ հարցի բովանդակության և ոչ թե ըստ հարցադրողի սեռի։ Նաև նախորդ օրերին երկու անգամ տարբեր ելույթներում պարոն Ղազինյանը ասել է, որ այս ամբիոնից իրեն պետք է ասենք, անգամ վարչապետը պետք է գա այստեղ և ասի, թե ինչի շուրջ կարող ենք լինել կառուցողական։ Ես ուզում եմ ձեզ ասել, պարոն Ղազինյան, ինչի շուրջ կարող ենք լինել կառուցողական։ Հունիսի 21-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոչով և առաջարկով դիմեց քաղաքական և հանրային գործընթացի բոլոր մասնակիցներին բանակցել պետության հետ գողացած ինքնակամ վերադարձնելու մասին։ Կարծում եմ, ձեր քաղաքական թիմին շատ վերաբերելի առաջարկ է։ Եվ կուզեի լսել պատասխան, թե ինչու չեք ցանկանում ընդունել այս շատ կառուցողական առաջարկը։ Հաջորդը, քանի որ իմ գործընկերներ պարոն Պապոյանը և պարոն Ռուբինյանը ըստ էության պատասխանեցին պատիվ ունեմ խմբակցության մեղադրանքին առայն, որ մենք իբր հրաժարվել ենք Արցախից, ես ներկայացված նախագծերին այլևս չեմ անդրադառնամ։ Եվ մինչ հաջորդ հանձնաժողովների նախագաների ընտրության փուլին անցնելը, կուզեի ամփոփել անցած փուլը ավարտվող խորհրդարանական շաբաթը։ Բայց նախ, Հայաստանում ներքին քաղաքական ճգնաժամը հաղթահարված է, և դրա վկայությունն այն է, որ հանրային տրամադրությունները ներկայացնող ուժերը խորհրդարանում են, զբաղեցրել են իրենց տեղերը և այդպիսով իսկ խոստում տվել հանրությանը լինել առնվազն օգտակար, առնվազն կոնկրետ և առնվազն ճշգրիտ։ Ընդդիմության հարգելի գործընկերներին եմ դիմում։ Այս շաբաթվա ընթացքում ջանք չխնայեցիք նորից ու նորից ստեղծելու մի պատկերացում, որ ձեր թիմակիցների նկատմամբ տեղի ունենում քաղաքական հետապնդում։ Ամեն թեմայի մեջ տեղավորեցիք այս հարցը, Իշխան Սաղաթելյանը երկու անգամ չընտրվեց, պատճառը երկու հոգու չմասնակցություններ։ Ուզում եմ ասել, որ ես էլ եմ կարդում քնչական կոմիտեի պաշտոնական հայտարարությունները ու տեսնում եմ, որ այդ անձանց ուղված իրավապահների հարցերը շատ կոնկրետ են, շատ կոնկրետ։ Այսպես, քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության համաձայն, Սիսիան համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանի կողմից պաշտոնական դիրքի ենթադրյալ չարաշահման հետևանքով համայնքի իրավունքներին և օրինական շահերին պատճառվել է գույքային վնաս հոգուտ նրա հետ փոխկապակցված անձի, մասնավորապես նրա հարազատ եղբոր։ Կամ ըստ քնչական կոմիտեի հաղորդագրության Մեղրիի համայնքի նախկին ղեկավար Մխիթար Զանգարյանը ենթադրաբար, չարաշահելով իր պաշտոնեական լիազորությունները, կատարելով պաշտոնական կեղծիք, անձնական և խմբային շահերից ելնելով իր մտերիմ անձին է ուտարել համայնքին պատկանող հողամաս։ Հարգարժան պարոն Մինասյան, երբ խոսում էիք ձեր թիմակիցների մասին, առաջին օրը մի նրբերանգ զգացի ձեր խոսքում, ուզում եմ նշել, չեք ասում մեղավոր չեն, չեք ասում դա, ասում եք 3 միլիոն դրամ ինչ է որ, կամ ասում եք պատկերացնում եք 200 քառակուսի մետրի համար մեղադրանքի առաջադրվում։ Ուրեմն մեր կառավարության առողջապահության փոխնախարար, նախկին փոխնախարար Արսեն Դավթյանը 1.5 միլիոն դրամ կաշարք ստանալու համար դատապարտվեց 7 տարվա ազատազրկման։ 7 տարին քիչ չէ, շատ է, եթե ինձ հարցնեն։ Բայց օրենքը հավասարապես է գործում և ընդդիմության, և կառավարող ուժի համար, ու դուք հաստատ այն պատգամավորներից եք, որ մեզանից շատ օրենքներ եք այստեղ ընդունել։ Մի ուրիշ գործով էլ ըստ իրավապահների Գորիսի ղեկավար Արուշ Արուշյանյանն էլ ենթադրաբար առանց թույլտվությունների 5000 քառակուսի մետր տարածքում հանքանյութ է արդյունահանել։ Ուզում եմ ասել, այս հարցերը, հարգելի գործընկերներ, շատ կոնկրետ են։ Քաղաքական հալածանքների մասին հորինվածքը, որ հյուսում եք, չի՞ չէ զոհացնելու այս հարցերը։ Ուրեմն մեր անելիքն է հարցը դուրս պահել քաղաքական շահարկումների տիրույթից և ամբողջությամբ հանձնել իրավապահներին, դատապաշտպաններին և դատարաններին։ Մի թեմա էլ բացվեց, որին ուզում եմ կարճ անդրադառնամ, պարոն Մամիջանյանը։ Ասում եք,
դուք ձեր ծիվիները կարդացել եք, իբր հիշեք, հողոցից եք եկել ազգային ժողով, անընդհատ այս ենթատեքստը կա, դրա համար եմ ուզում անդրադառնալ։ Ուրեմն ես 2010 թվականից բարձրաձայնել եմ քաղ բանտարկյալների, զոհված ինծարողների կյանքի ընտրական իրավունքների պաշտպանության խնդիրների մասին։ 10 տարի քաղ բանտարկյալներին ազատություն, բանակում կյանքի իրավունք, ազատ ընտրական իրավունք ունենալու պահանջներով շապիկներ եմ կրել։ Ոչ թե մեկ օր ազգային ժողովում ժամը 10-ից 11-ից կես, ինչպես օրինակ պարոն Գևորգյանը, այլ տարիներ շարունակ։ Եվ սա իմ կենսագրության կարևոր հատվածներից է։ Ու ոչ մեկ ինձ և մեզ չի վճարել դրա համար, Տիկին Մանուկյան։ Եթե զգում եք, որ չեք կարող պատգամավորին հարիր հարցեր տալ, վերադարձրեք ձեր հին փեշակին և շարունակեք վճարվել դեղին մամուլի ոճի հարցեր տալու համար։ Ու երբ ասում եք, որ մինչև հիմա չկա 44 օրյա զոհերի ճշգրիտ թիվ, ես ձեզ ասեմ հետևյալը, վերջերս ուզում էի իմանալ հայկական բանակի զոհերի թիվը մարտական և ոչ մարտական ժամանակների, 1994 թվականի զինադադարից ի վեր պայմանական ասած խաղաղ ժամանակների, ու չկան ճշգրիտ տվյալներ, մոտավոր են։ Պարոն Ռուստամյան, դուք էլ երեք խոսեցիք այս մասին, նշեցիք 92 թիվը 10 տարվա տարում, ցավոք շատ եք սխալվում, շատ քիչ եք ասում։ Հղում անելով նախորդ գումարման պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահին, պարոն Քոչարյանին, ներկայացնեմ մոտավոր թվերը, ուրեմն առաջին պատերազմի ժամանակ եղել է, մոտավոր եմ ասում, 6400 զոհ, 1994 թվականի հրադադարից մինչև ապրիլյան պատերազմը 2500 զոհ, բանակում խաղաղ տարիներին, ու եթե համեմատաբար խաղաղ պայմաններում ճշգրիտ տվյալների խնդիր ունենք, էլ չասեմ այսքան զոհի, տարիների ընթացքում ինստիտուցիոնալ չկայացվածության ու չկազմակերպվածության պատճառով, ապա հասկանալի է, չէ, որ պատերազմից հետո այս հարցին պատասխանելը երկար ժամանակ կպահանջի, թեև պաշտոնական տեղեկատվությունը զոհերի թվի մասին հրապարակվում է։ Սակայն, ինչպես ասվեց, 44 օրյա պատերազմի բոլոր մանդրամասները քնվելու են, բոլոր զոհերի անունները մեզ և սերունդներին հայտնի են լինելու։ Պետք է անդրադառնամ նաև պարգևավճարային թեմային, ու պետք է խնդրեմ ձեզ, Տիկին Գյուրեղյան, որ եթե այս պատերազմը փոքրինչ տակնու վրա է արել ձեր հոգին, ապա ձեր փազատվեք կեղծ բարեպաշտություններից ու կենտրոնացեք իրական խնդիրների վրա։ Ինչպես իմ գործընկեր պարոն Ռուբինյանն ասաց իր մասին, ես էլ իմ մասին կասեմ, որ երբեք չեմ խոսել պատգամավորների աշխատավարձի բարձրացման կամ ցածր լինելու մասին, բայց հարցը մենք չենք։ Նախարարների, փոխնախարարների, քաղաքային իշխանության գործադիր մարմնի ղեկավարների արժանապատիվ և համաչափ վարձատրության հարց դնելով, նրանց բարեկեցության հարցը չէ, որ ինձ հուզում է, այլ համընդհանուր բարեկեցության, որովհետև ես նրանց աշխատանքից եմ ակնկալելու նույն պետական համակարգի ներսում և այլ հանրային ոլորտներում աշխատողների, ուսուցիչների, բուժաշխատողների, իրավապահ համակարգի ծառայողների աշխատավարձերի բարձրացում մեր նախընտրական ծրագրի համաձայն։ Եվ այդ պաշտոնյաների որոշումները չպետք է կախյալ լինեն բիզնեսից և կոռուպցիայից։ Եվ ի վերջո բոլոր բարձրակարգ մասնագետները կարող են գտնել իրենց տեղը պետական համակարգից դուրս, եթե նրանց խնդիրը լիներ սեփական բարեկեցությունը։ Եվ հիմա նշանակվում են նախարարներ, և նրանց գերակշիռ մասը քաղաքացիական պայմանագրից չեն, որ ոլորտային մասնագետներ են։ Ինչպես է, որ բարեկարգ, լավ, կահավորված որակյալ կրթությամբ դպրոցը հանրային է, իսկ նախարարի պաշտոնը հանրային չէ, նախարարինն է, կուսակցությանն է, բիզնեսինն է, հանրային է, ու որ փոխեք այս սխալ ընկալումը, ճիշտ խնդիրների մասին կխոսեք, Տիկին Գյուրեղյան։ Ուրեմն խնդրում եմ մի շահարկեք այս հարցը, ընտրություններն անցել են, այս թեմայով շահարկելով դուք այլևս ոչ մի քվեչ եք ստանա։ Փոխարենը պահանջեք կառավարությունից համընդհանուր բարեկեցության ռեֆորմներ, իրականացնել, որ լինի արդար և համաչափ աշխատավարձի բարձրացում բոլորի համար։ Եվ վերջում, հարգելի պարոն Նազարյան, մենք չենք ապրում այնպես, կարծես չի եղել 44 օրյա պատերազմը։ Հայաստանում ոչ մեկ ինձ թվում է չի ապրում այնպես, կարծես չի եղել պատերազմ։ Մեր բոլորի կյանքը անդառնալիորեն է փոխված։ Ու չնայած ձեր շատ կոշտ և շատ անընդունելի խոսքի
խոսքերին, որ դուք ասել եք հարցազրույցների ժամանակ մեր հասցեին, ես անպայման ուզում եմ այս ամբիոնից ասել, որ ամենայն հարգանքով եմ վերաբերվում ձեր ընտանիքին և ձեր որդու թանկիշատակին։ Շնորհակալ եմ բոլորին այս օրերի քննարկումների համար։ Շնորհակալություն նաև ձեզ, Տիկին Նազարյան։